հետաքրքիր մի հատ խոս կա, ասում եմ, լուր աշխատեք, թող ձեր հաջողությունները աղմկեն ձեր փոխարեն։ Մեր կառավարությունը կարծես թե հակառակ մոտեցումն է որդեգրել, աղմկում է, և նրա անհաջողությունները ըստ էության դառնում են չաշխատելու հիմնական արդյունք։ Հիմա տեսեք, մենք կառավարության ծրագրի ըստ էության կատարողականն ենք քննարկում, սա լուրջ սահմանադրական գործընթաց է, ինչի, որովհետև այս գործընթացի արդյունքում, եթե մենք որոշենք, որ կառավարությունը լավ չի աշխատել անցած տարի, իրենից կախվածը չի արել, պետք է որոշակի հետևանքներ առաջանա, այդ թվում նաև կառավարության հրաժարական և այլ և այլ։ Եվ բնականաբար այստեղ ավելի ուշադիր պետք է լինենք կառավարության կատարած յուրաքանչյուր քայլին և գործողության։ Մինչդեռ ես չեմ տեսնում այդ լրջությունը այստեղ, որովհետև իշխանական պատգամավորները նախընտրական քարոշչությամբ են զբաղված, ընդդիմադիր պատգամավորների հարցերը անտեսվում են, և այլ, և այլ։ Սա պետականության նկատմամբ անլուրջ և քամահարական վերաբերմունք է, և անընդունելի։ Մի բան պետք է մենք միշտ հասկանանք, որ մեր պետականությունը մինչև այսօր անցերը 30 տարի, 30-ամյա պետականություն ունենք։ Այս պետականության պատմության մեջ այսօրվա իշխանությունը ունի 3 տարվա պատասխանատվություն։ 10% ուղիղ 10% մեր պետականության պատմության մեջ դուք ունեք պատասխանատվություն։ Եվ դուք ինքներդ եք որոշում այդ 10%-ը ինչպես պետք է ծախսեք։ Դուք ծախսել եք ընդամենը աղմուկ հանելով նախկինների հետ կապված տարբեր գործողություններ կազմակերպելու։ Դուք պատկերացնում եք, ամեն իշխանություն գա, վերցնի երկրի ղեկը և 1-2-3 տարի ծախսի նախորդ իշխանությունների կատարած թերությունները անդադ բարձրաձայնելով։ Կլինի մի տարի ծախսել, բայց ոչ ավել։ Պետականությունը ռեսուրս է, դա ճիշտ պետք է օգտագործել։ Մենք ապագա պետք է գնանք, մենք անդադ անցյալի մասին խոսելով չենք կարող ապագա մեր երեխաների համար երաշխավորենք, եթե իհարկե մտածում եք ընդհանրապես ապագայի մասին։ Երեկ ես զարմացա, որ պարոն Փաշինյանը այս ամբյոնից հայտարարեց, որ ինքը կանխատեսել էր պատերազմը, սակայն պետական ինստիտուտները այլ կանխատեսում էին կատարել, և բնականաբար դա թուլացրել էր զգոնությունը, և մենք ըստ էության պատրաստ չէինք այն ամենին, ինչ որ տեղի ունեցավ, թե հոգեբանորեն և թե նյութապես։ Իմ գործընկերները իշխանական պատգամավորների թույլ չեն տա, որ ես ստեմ, 2020 թվականի հունվարից ես ասում եմ, որ 20 թվականի աշնանը սպասվում է գործողություն Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության դեմ, ռազմական գործողություն։ Ես գուշակ չեմ, ես կանխատեսում եմ ընդամենը վերլուծությունների հիմա վրա։ 3 օր էի սխալվել, հոկտեմբեր էի ասել։ Որտեղից էս ամեն ինչը։ Կասեմ որտեղից, բացի այն, որ ռազմական պատրաստությունը Ադրբեջանը տեսնում էր, բոլորս տեսնում էինք, բոլորս իմանում էինք։ Բացի այն, որ բանակցությունները արդեն մտել էին ըստ էության փակուղի և փաստացի որևէ բանակցային գործընթաց չկար, դա էլ գիտեինք։ Դիվանագիտական կորպուսում մի հետաքրքիր գործընթաց էր տեղի ունենում 20 թվականի սկզբից։ Ուրեմն, Եվրոպական Միության գրեթե բոլոր պետությունների արտաքին գործերի նախարարություններ պարբերաբար այցելում էին այդ երկրներում գտնվող Ադրբեջանի դեսպանատան աշխատակիցները մեկ թղթապանակով։ Այդ թղթապանակում գրված էր, որ Հայաստանը իբր թե նախապատրաստում է ռազմական գործողություններ ընդդեմ Ադրբեջանի և հարվածելու է գազամուղին, նավթամուղին, երկաթուղին և այլ, և այլ։ 2020 թվականի հունվարից գրեթե ամեն ամիս նման թղթապանակով մուտք է գործվել Եվրոպական երկրների արտաքին գործերի նախարարություններ։ Ես իմ ընկերական շրջապատով սա իմանում եմ։ Միթե իմ ընկերական շրջապատը ավելի մեծ է, քան Հայաստանի Հանրապետության դիվանագիտական կորպուսը, կամ հակահետախուզությունը, որ պետք է գործի ազգային անվտանգության ծառայությունը։
պատճառով անկայուն կապը կարող ենք, չէ՞, համադրել մեկը մյուսի հետ հասկանալու համար, որ նախապատրաստվում է հակառակորդի կողմից կոնկրետ գործողություն, եւ եվրոպական երկրներում արդեն իսկ նախապատրաստվում է մեկ այլ գործընթաց, որ պետք է զսպի եվրոպական գործընկերներին, եւ հետո Ադրբեջանը պետք է ասել, որ այ տեսեք, մենք որ ասում էինք, հիմա Հայաստանը արդեն սկսել է ռազմական գործողություններ, մենք է պաշտպանվում ենք։ 2020 թվականի հուլիսին, երբ որ Ադրբեջանը հարձակվեց Տավուշի մարզի համապատասխան տարածքի վրա, պատահականություն չէր, ընդամենը 2020 թվականի հուլիսյան դեպքերից հետո երկրորդ թղթապանակով Ադրբեջանի դիվանագետները այցելեցին եվրոպական երկրների արտաքին գործերի նախարարություններ, եւ երկրորդ թղթապանակում դա էր գրված, այ տեսեք, որ ասում են հունվարից սկսած, հիմա հայերը սկսեցին, հիմա արդեն կարող են նաեւ փաստացի հարվածներ հասցնել։ Կարող ենք, չէ՞, գործընթացները մեկը մյուսի հետ կապել, կանխատեսենք, որ սկսվում է կոնկրետ գործողություն, եւ մենք պետք է ճիշտ արձագանքենք դրա։ Ինչով էր զբաղված պետական ապարատը այդ ընթացքում։ Բացառենք դիվանագիտական կորպուսի նվիրյալ այն աշխատակիցներին, որ գիշեր ցերեկ օրը 24 ժամ աշխատում են։ Մնացած հատված ինչով էր զբաղված։ Կարող է duty free-ներից ապրանք էին առնում, էլի ուղարկում հետ, ինչպես անում էին դրանից առաջ, շատ տարիներ առաջ։ Հետախուզությունը, ազգային անվտանգությունը ինչով էր զբաղված։ Կարող է զբաղված էր սատանաներ փնտրելով կամ ընդդիմադիր պատգամավորների հեռախոսազանգերը հետևելով, լսելով, այդ թվում ինձ։ Դրա համար, հենց որ զանգ է գալիս եւ արդեն զգում են, որ հետևում մարդ կա, մի հատ ասում են՝ «Բարև ձեզ, հարգելի պարոն Մայոր Թոզդուման Քարուքանդյան» կամ Քարուքան Թոզդումանյան, եւ նոր սկսում եմ իմ հետագա զրույցը։ Կապիտան, մայոր, ինչ ուզում ասի։ Այս ռեսուրսը պետական, փոխանակ ուղղորդեք պետական նպատակների ուղղությամբ։ Ուղղորդում եք, չգիտեմ ինչի ուղղությամբ։ Ավելին ասեմ, 2020 թվականին ամբողջ առաջին 6 ամիսը օգտագործվեց ինչի վրա, սահմանադրական դատանի այսպես կոչված ճգնաժամի լուծման վրա։ Համայն հայության մեծագույն սահմանադրագետ ձեր խմբակցության անդամը նախաձեռնեց սահմանադրական փոփոխություններ և պատմության մեջ մնաց որպես հայկական Թովմաս Ջեֆերսոն։ Ինչ արեց, արդյունքը ձեզ գոհացնում է, հակասահմանադրական եղանակով սահմանադրական փոփոխություններ գրանցեցիք, չհասնելով այն նպատակին, որը ի սկզբանե դրել էիք ձեր առջև։ 6 ամիս օգտագործեցիք պետական ապարատի ռեսուրս, հարկատուի փողեր, միջդեռ կարելի էր դա ուղղորդել այս գործառույթը կոնկրետ խնդիրների ուղղման վրա։ Աղմուկ, ոչ մի գործ։ Մեկ այլ բան ասեմ, կլինի ընդհանրապես դուք ձեզ արդարացնելու համար, ընդհանրապես մեր արտաքին քաղաքականությանը չվնասեք։ 3 ամբյոնից հնչում է Միսկի խմբի համանախագահների հետ բանակցությունների վարման դետալներ, որոնք կարող են էականորեն վնաս հասցնել ընդհանրապես այդ պետությունների հետ մեր հարաբերությունների։ Կլինի ավարտվի այս պրոցեսը 20-30-50 տարի հետո, նոր բանակցային պրոցեսի գաղտնի մասը հրապարակեք այդ թվում այս ամբյոնից, թե հանուն ձեր արդարացման կարելի է նաև հակապետական քայլերի գնալ։ Լեռնային Ղարաբաղի կամ Արցախի հանրապետության տարածքների հետ կապված։ Արցախի հանրապետության սահմանադրությամբ ամրագրված տարածքները բռնազավթվել են։ Լղի մի մասին չէ խոսքը, Արցախի հանրապետության սահմանադրությամբ ամրագրված։ Եթե այլ գաղափարներ ունեք, այլ բանի մասին ենք խոսում, ապա կլինի գոնե կարդալ Հայաստանի հանրապետության հայցադիմում ընդդեմ Ադրբեջանի մարդու իրավունքների եվրոպական դատան, որտեղ պետական դիրքորոշումը լրիվ այլ է, ու գոնե թղթի վրա հանձնված պետական դիրքորոշման դեմ բանավոր հայտարարություններ մի արեք, բայց այս ամբյոնից էլ հիշատակվում է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի մասին։ Ժողովուրդ ջան, դուք էլ ընդդիմադիր գործիչ չեք, դուք պետության ներկայացուցիչներ եք։ Պետության ներկայացուցիչները պետության դիրքորոշումը առաջտանում։ Չի կարելի խոսքեր ասել, բառեր ասել, որոնք հակասում են պետության դիրքորոշմանը։
Պետության դիրքորոշումը գրավոր ներկայացվել է արդեն։ Դրան հակառակ ինչ որ ասեք, ի վնաս մեզ է մեկնաբանվել։ Ես չգիտեմ այս ամենի տակից քանի տարի է պետք գալու, որ մենք դուրս գանք զուտ նաև իրավաբանորեն։ Բայց ես ուզում եմ, որ դուք գոնե հասկանաք, որ պետական ռեսուրսները նպատակային և արդյունավետ պետք է օգտագործենք։ Դե բոլորս էլ մարդ ենք, քաղաքական գործիչներ ենք մի մասս, և մենք պետք է հասկանանք, որ մեր խոսքերը արդեն ասոցացվում են և դառնում են պետականության խոսքեր։ Չափազանց զգուշավորություն պետք է դրսևորենք այս ամենի մեջ։ Եվ վերջի վերջո մենք այն ենք, ինչ որ հասկանում ենք, եթե չենք հասկանում, ուրեմն հետևանքները պետք է կրեն ոչ միայն մենք, պիտի կրենք մեր կողքը կանգնած մարդիկ, այլ նաև այս պետականությունում, այս հասարակությունում ապրող այլ անհատները, խնդրանքս, պահանջս, հորդորս, չգիտեմ էլ որ բառով ասեմ, եթե չեք կարողանում կամ խնդիր ունեք որոշակի գաղափարների արտահայտման ասպարեզում, խորհրդակցեք մասնագետների հետ, նոր նման բաներ արտահայտեք, իսկ պետական ապարատին կամ ճիշտ օգտագործեք, կամ հանգիստ թողեք, թող իրենք իրենց գործը անեն։ Պարոն Սիմոնյան, խնդրում եմ արձագանքեք, որ հուշումս նկատում եք, որ չխանգարեմ ձեզ։